Հուլիսի 31-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում հյուրընկալվել էին Հայկական բարեգործական ընդհանուր միության «Բացահայտիր Հայաստանը» ծրագրով հայրենիք ժամանած սփյուռքահայ պատանիներ եւ երիտասարդներ։ Դեռևս 2003 թվականից մեկնարկած այս ծրագրով ամեն տարի աշխարհի տարբեր ծագերից երիտասարդներ են գալիս Հայաստան։ Այս տարի 30 երիտասարդ է ժամանել Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Մեծ Բրիտանիայից, Գերմանիայից, Եգիպտոսից, Իրաքից եւ այլ երկրներից։ Մայրաթորում նրանք այցելեցին թանգարան, ծանոթացան Էջմիածնում պահվող եզակի սրբություններին ու գանձերին։ Զնողքս հայ են երկուքը եւ միշտ հայերեն խոսիմ դունը։ Ուզեցի Հայաստան կալ տեսնել, Արարատ ուզեցի տեսնել շատ աղվոր է, առաջին անգամ 3 տեսա եւ գուզեմ գոր հայերուն օգնել, քանի որ շատ գիտեմ դժվար է ոսկյանքը, շատ խնդիրներ կա եւ ուզեցի օգնել ես։ Այս ծրագրի մեջ ուզեմ ավելի գիտնալ Հայաստանի մշակույթին եւ պատմության մասին եւ ուրիշ հայերու տեսնել եւ ընկերանալ եւ միասին հայերեն խոսենք եւ Հայաստան այցելության առանցքային իրադարձությունը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հետ հանդիպումն է։ Հայկական բարեգործական ընդհանուր միության երիտասարդական ծրագրերի տնօրեն Գայանե Մանուկյանն իր եւ մասնակիցների անունից երախտագիտություն հայտնեց վեհափառ հայրապետին ջերմ ընդունելության համար, ընդգծելով, թե որքան ոգևորիչ է երիտասարդների համար հայրապետական օրհնություն ստանալը։ Դիմելով աշխարհասփյուռ թեմերից ժամանած երիտասարդներին նորին սրբությունը պատկամեց ամուր պահել կապը մայր եկեղեցու եւ հայրենիքի հետ։ Դե ես առաջին անգամ եմ այցելում Էջմիածին եւ շատ ուրախ եմ, որ եկել եմ ու ուրախ եմ, որ կարողացանք նաեւ տենալ կաթողիկոսին եւ շատ բաներ եմ իրանից վերցրել, հետաքրքիր եւ կտանեմ ինձ հետ։ Շատ սիրեցի եւ իրսածները շատ շիտակ էին եւ հասկացա, որ պետք է միշտ հայրուն հետ բան խոսենք եւ հայ մնանք։ Հայրենիքում անցկացրած այս օրերը ոգեշնչման աղբյուր պետք է լինեն ձեզ համար, դիմելով երիտասարդներին ասած նորին սրբությունը։ Այստեղ լինելով դուք պետք է կարողանաք բացահայտել ոչ միայն Հայաստանը, այլև ինքներդ ձեզ եւ ձեր ինքնությունը։ Անմիջական զրույցի ընթացքում երիտասարդները հայոց հայրապետին հարցեր ուղղեցին հայապահպանության, ինչպես նաև եկեղեցի համայնք կապերի մասին։ Վեհափառ հայրապետն էլ իր հերթին հետաքրքրվեց նրանց համայնքային կյանքով, որքանով են հասցնում եկեղեցի այցելել, ինչ դժվարությունների են բախվում օտարության մեջ։ Տարիների արդյունքները գնահատելով մենք հասկացել ենք, որ այս երիտասարդների կապը այնքան շատ է ամրանում հայրենիքի հետ ու նաև իրենց տեղային համայնքների հետ, որ դառնում է շարունակական բնույթ, երբ որ իրենք իրենց ավակներն են ունենում, իրենց ավակներին են խրախուսում ծրագրերին մասնակցել ու վերադառնալ հայրենիք։ Շատերը արդեն հաստատվում են հայրենիքում ու ինչպես վեհափառը նշեց, իրենց համայնքներում գործող կազմակերպությունների միջոցով, եկեղեցու միջոցով կապը շատ ամրանում է հայրենիքի հետ, կապը ամրանում է նաև իրենց տեղական համայնքների հետ, որը հիմա շատ մարտահրավերային է Սփյուռքում։ Եվ իհարկե նաև այցելությունը Մայրաթոր, մանավանդ եթե դա տեղի է ունենում հենց անմիջապես ծրագրի սկզբից, շատ խորհրդանշական է դառնում։ Հանդիպման ավարտին մասնակիցները լուսանկարվեցին Գրիգոր Խանջյանի նշանավոր Վարդանանք ստեղծագործության առջև, ամենայն հայոց կաթողիկոսից անձամբ լսելով Վասն հավատո եւ Վասն հայրենյաց պատգամի խորհուրդը։